Պաշտպանության դատարան նորից չընթերցեմ, ընդհանուր առմամբ հիմքերը ինչ-որ նշել են պահել, իհարկե այն ծավալով չեն կարող ասենց գրավոր ներկայացնել, որը նոր իրավիճակում ներկայացնեին, բայց ընդհանուր կանոններով նշել են և մի ավելացում էլ եմ ուզում անել։ Սովորական քննությունը, որը որ ընթանալիքի անհետացման հետ կապված հարուցած դատավորը պետք է լինի, դա պետք է ներառի այդ ժամանակ հատվածում Արմավիրի մարզային քննչական դատարանում բոլոր աշխատակիցները անցագրությունից։ Սա ողջամտության մեջ է, երկու պատճառով։ Մեկը պետք է լինի, թե ընդհանրապես որևէ առնչություն ունեն դրա անհետացման հետ, թե չէ, և երկրորդը ինչ տեղեկություններ ունեն դրա մասին։ Այսինքն տեղեկությունը, օբյեկտիվությունը ողջամտորեն դա է ենթադրում, և այստեղ չեմ կարող բացառել, որ նաև այդ առումով ձեզ հարցակում կարիք լինի, այդ ժամանակ հետ կապված։ Այսինքն, այն ինչ որ նշեցի, դրան ավելացրեցինք նաև այդ փաստարկը, և մենք գտնում ենք, որ նաև որևէ փուլում այս հարցի քննարկման ժամանակահատվածում մենք չենք կարող վստահ լինել, որ օրինակի համար չի առաջանում այնպիսի հարց, որտեղ կաշկանդություն չի լինի։ Ամենապարզ օրինակը մեկը բերեմ, եթե օրինակ այս քննարկման հետ կապված որևէ որոշում կայացնեք, որը կարող է բացասական անդրադառնալ այն առիթի հետ, այսինքն որակյալ դարձնի դերի արարքը, այստեղ կարող է նորից կաշկանդվածության հարց առաջանալ։ Կարող է և չառաջանալ, ուզում եմ այդ մասը հստակ լինի, էլի, բայց եթե կասկածը օդում կախված է, որ կասկածը օբյեկտիվ է, ոչ թե ուղղակի մենք մեր կարծիքն ենք արտահայտում։ Հետևաբար այդ օբյեկտիվ կասկածը պետք է վերացվի, վերացման միակ եղանակը դա բացառ հայտնելն է, միջնորդում ներկայացնում գրավոր։ Ներկայացվեց բացարկ հայտնելու մասին պաշտպաներ Արսեն Բաբոյանից, Էդմոն Հարությունյանի և Էլեն Սարգսյանի կողմից միջնորդություն։ Միջնորդության վերաբերյալ կողմերը կարող են դիրքորոշում ներկայացնել, եթե այդպիսի հայտնելու ցանկություն կա։ Հարգելի հանրային լրագրող, Պաշտպանական պաշտպանական կողմի ներկայացրած միջնորդությունը լսելով և դրանում նշված հիմնավորումները, գտնում եմ, որ բավարար չեն դիտարկելու գնահատման տեսանկյունից, որ անաչառ դիտորդի մոտ ներկայացված հիմնավորումներով կարող են կասկած հարուցվել դատարանի անաչառության կամ կողմնակցության մեջ։ Ուստի գտնում եմ, որ անհիմն է միջնորդությունը։ Լսելով կողմերի դիրքորոշումները և քննարկելով ներկայացված միջնորդությունը, դատարանը որոշում է ներկայացված միջնորդությունը բավարարել և սույն քրեական վարքով հայտնել բացարկ։ Քրեական վարույթը կհանձնվի դատարանի աշխատակազմ։